Առայժմս չի ազդի ձեր ֆինանսական ոլորտի վրա։ Սիրելի կույսեր, ձեր ֆինանսական ոլորտում հաղթանակներ կա, հնարավորություններ կա, հաջողություններ կա։ Այն կույսերը, ովքեր որ աշխատում են ստվերայում, համակարգի մեջ, հնարավոր է պաշտոնի բարձրացում, հնարավոր է աշխատավարձի բարձրացում, նաև, սիրելի կույսեր, հնարավոր է նոյեմբեր ամսին դուք հնարավորություն ունենաք հիմնելու ձեր սեփական բիզնեսը, ձեր սեփական գործունեությամբ զբաղվեք։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կույսերի առողջական ոլորտում 2024 թվականի, 2024 թվականի նոյեմբեր ամսին։ Սիրելի կույսեր, կան խնդիրներ։ Կան խնդիրներ, եթե այդ խնդիրները լինում են, անպայման դիմեք բժշկի։ Եթե բժիշկները